Այդ 5000 200-ը շատ ընկերներ ունենք, որոնք ամենուր նամակներ ենք ստանում 5400 շահառուի մեջ գուցե հազարավորներ կան, որ գտնվում են այլ պետություններում ոչ լեգալ պայմաններում, այսինքն իրենք մտել են պետության տարածք, որ պետք է ժամանակին ազատեին, մենք սաղսը գիտենք, օթիշ չենք, պրակտիկան գիտենք, մնում են այնքան ժամանակ, ինչ որ հիմնավորումներ տարիներով տևում է, մինչև կացությունը օրինականացվում է, նոր կարողանում են այդ երկիրը լքել։ Հիմա մեր հայերի մեծ մասը այս խնդիրը ունի, իրանք չեն կարա այդ երկիրը լքեն, եթե լքեն, այլևս չեն կարա վերադառնալ, հետևաբար երբևէ չեն գա այս նորմի համար հասնեն ստեղ, որ բան անեն, իրանց ամբողջ չարչարանքը գցեն ջուրը, այդքան տարի տանջվել են, գնաց են մի կերպ հասել են այլ երկրներ։ Առաջարկ, եթե մեր նախագծի հիմնական սկզբունքը այն է, որ պետք է ներկայանան, այս սկզբունքին չենք կարա ձեր տանք, գոնե ժամկետը երկարացնենք 6 ամսով, այս 6 ամսվա մեջ հաստատ հարյուրավոր մարդիկ էլ կլեգալացվեն ընդեղ, և ավելի շատ մարդ կգա ստեղ, իմ որևէ խնդիր չեմ կարծում, որ կա, ինչի մի… Ոչ մի, ոչ մի… Հանգիստ նստելու։ Ինչ։ Չէ, մարդիկ։ Չէ, բանը բանը։ Բազմաթիվ մարդկանց թղթերը տված, սպասում են քաղաքացիության, կացության։ Չգան, թող չգան։ Չէ, բայց մի օր։ Երաշխիքի խնդիր չունենք։ Շատ լավ, հարցը ձևակերպեք, պարոն։ Ես ասեմ, երկարացնում ենք ժամկետը ոչ թե մինչև դեկտեմբերի 31, այլ մինչև ասենք օրինակ մայիսի 1, 22 թվականի, եւ էլի ժամկետ տանք, հաստատ այդ ժամկետում եւս մարդիկ են լինելու, որոնք հնարավորություն ունեն անալու։ Իսկ եթե 2 տարի տանք ավելի շատ մարդ կարող է ինչ որ բան ասել։ Չէ, ինչի՞ չէ, բան չի փոխվում ստես, թե օրենքի տրամաբանությունը չի փոխվում, ստե պրոստը ասում ենք, լավ, մինչև դեկտեմբերի 31 չէ, մինչև մայիսի 1 եկեք։ Դա մեզ ի՞նչ նա խանգարում, թե ոչևէ խանգարելու բան չի։ Կառավարության ներկայացի պատասխանը խնդրեմ բան։ 6 ամսում մեղքեն չեն կարելու հասցնել։ Շնորհակալություն։ Մեղքը բոլոր զոհվածներն են։ Կարծում եմ այդ հանգամանքով պայմանավորված ժամկետի երկարացումը նպատակահարմար չէ, ամեն դեպքում ողջամիտ ժամկետ է ընտրված մինչև 2020 թվականի դեկտեմբերի 31-ը, ինչու նպատակահարմար չէ, որտեղ նմանատիպ հարցերը կարող են այլ ավելի երկար տևել ու ստացվում է, որ ամեն անգամ նույնիսկ եթե մայիս սահմանենք, ապա կարող է այդ մայիսն էլ չլուծի ձեր կողմից բարձրացված հարցը։ Մենք ինչ-որ կոնկրետ ինչ-որ խմբերի ոչ լեգալը պետք է ընտրություն կատարի, պետք է կա, պետք է կա, վերադարձի վկայականով թող կա, այ արդեն ուրիշ խնդիր, եթե ծակի են ժամանակ, թող կա, այո, թող մնա մեր, լավ, հա, մենք իմեի սպասում ենք, շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ, եթե ցույց տակ արձագանք է, մենք չենք կարա աչք փակենք մեր Սփյուռքի եւ դրսում գտնվող այդքան մարդկանց, ասենք բոլորը լեգալ գնում են Հայաստանից, մենք գիտենք, որ Հայաստանի գրանցածների 80%-ը ոչ լեգալ են գնում եւ հետո տարիների ընթացքում լեգալացվում են ընդ է, մենք այս փաստը չենք կարա աշվիճարենք, ինչը կա կա, եկենք մի 6 ամիս էլ ավել տանք, գուցե մի 1000 մարդ էլ այդ վաղ հնարավորություն ունենա գա լեգալացվի կամ բանը ելքի մուտքի դրական են ասում, պոզիտիվ են ասում, Եվրոպայում ինչ են ասում, ստանան նոր գան։ Շատ լավ, դուք հնչեցրեցիք ձեր կարծիքը, ողջամիտ ժամկետը սեր, հա, շատ լավ։ Այո։ Հարակից զեկուցման համար ես պարզապես ուզում եմ ասեմ, որ առաջին ընթերցման ժամանակ ես քաղաքական նպատակահարմարություն և պահանջը հստակ ձևակերպել եմ որպես հարակից զեկուցող և կարծում եմ, որ իր այս որոշումը ըստ էության շատ կարևոր է հետ պատերազմյան Հայաստանում դրական կոնե մեսիջ հաղորդել և ազգային համախմբման գործընթաց սկսել, թեկուզ փոքր, բայց անհրաժեշտ։ Հիմա եթե մենք, պարոն Խաչատրյան, կենտրոնանանք այն խմբերի վրա, որոնք լեգալ են, լեգալ չեն, նախ այդ թվաբանությունը, պարոն Պատասխանյան, մենք չունենք, ովքեր են լեգալ, ովքեր լեգալ չեն, մենք առաջարկում ենք համաներում և համաներման տակ ըստ էության կարող են հայտնվել 5300-ից 5400 մեր հայրենակիցներ և շատ-շատերը, ասեմ ձեզ, երեկ ես չեք պատկերացնի ինչքան նամակներ եմ ստացել, մենակ են բանով, որ այն խումբը, որ հիմա մենք կառավարությունը հայտարեց ընդունման պահից ընդունվելու այդ պահը, ինչքան մարդկանց տրվել է հնարավորություն միանալ այս համաներման հնարավորությանը։ Ուզում ասեմ, որ երկրորդ ընթերցման, եթե այլ առաջարկներ չկան, եթե պնդեք, ես առանձին կդնեմ քվեարկության, բայց ինքս էլ կարծում եմ, որ
այս փոփոխություններով հանդերձ ինչ որ կառավարությունը առաջարկեց, դա իր մեջ ներառում է նաև մեր գործընկերների Լուսավոր Հայաստանի առաջարկները ամբողջությամբ։ Բարգավաճ Հայաստանը իր բացակայությամբ կիսում է մեր ընդունելիք որոշումը դրական առումով, կամ բացասական, չգիտեմ, ամեն դեպքում մենք մինչ նիստը բոլորը ասում էին, որ սրա անհրաժեշտությունը կա, ամեն դեպքում։ Իմ համար էլ ժամկետը ողջամիտ է, 6 ամիսը բավարարի, եւ վերջին հաշվով սա հետ պատերազմն է, հարգենք պատերազմ անցած մարդկանց, խնդրեմ, տվեք հարց։ Այս անձը գտնում է, պարոն Քոչյան, եթե կարելի է ասենս ուղղակի պատկերավորություն տալ, գտնում է արտասահմանում հետախուզման մեջ այդ կատեգորիայի մասին է խոսքը։ Ես չեմ ուզում մտածեմ այդ կատեգորիայի մասին։ Ինչ? Չեմ ուզում մտածեմ։ Դրա մասին։ Բոլորը չեն։ Չէ, չէ, ուրիշ բան եմ ասում։ Պարոն Քոչյան, եթե կարելի է հարցս ընչեցնեմ, էլի։ Խոսքը վերաբերվում է բացառապես այս համաներման մեջ գրված է հետախուզվողների վրա էլ է տարածվում այս համաներումը։ Հիմա որպեսզի հետախուզվողների վրա իրականում տարածվի, հետախուզվողների հիմնական, ասեց 1000-ը, բայց ես ասում ձեզ 90% է հետախուզվողների, խնդիր ունեն։ Փաստաթղթերի, ինքը որ դիմում է քննիչին, այդ արխիվից թղթերը հանում են, որից հետո ընդունենք փաստաբանի ամենավորակյալ իրավաբանական օգնությունն ասան, որպեսզի այս փաստաթղթերը սահ կազմի, մտակցությունը այն է, ԳԳ կաստի սեպտեմբեր, օկտեմբեր ամիս ինքը ուղղակի ֆիզիկապես չի հասցնի վերադառնալ այս օկտեվերի բանը։ Ինչ գիտեք։ Դե բերեք թվաբա հաշվում։ Չէ, ես չեմ ուզում իրենց փոխարեն հաշվեմ։ Ես ուզում եմ իրենց արագացում տամ։ Այդ պիտի կան այս մարդը։ Չէ, կներես, բայց այդ թվաբանության տերը իրանք են, մենք չենք։ Չի հասցնի մարդը։ Պարոն փոխնախարար, կհասցնի թե չի հասցնի։ Խնդրում եմ մեզ լուսավորեք։ Չէ, չէ, հիմա ես վերջին անգամ դիմում եմ կառավարության ներկայացին, մեզ հիմնավորեք, պարոն Բաթախսարյանը ասում է, որ փաստաթղթերը չի հասցնելու։ Ես չեմ ուզում մտնեմ, կհասցնի, չի հասցնի։ Ես ասում եմ 6 ամիս ունես, բարի եղի հասցնես։ Գիտեք ինչ, ես կարող եմ դանդաղ քայլերով գնամ այն շենքը, բայց կարող եմ վազելով գնամ այն շենքը։ Այո, դա մենք չենք կարող այստեղ գնահատական տալ, թե ինքը կհասցնի, թե չի հասցնի, դա կախված է մի շարք համակարգերից։ Դա արդեն կներեք։ Բա որ հասցնի։ Լավ, հիմա շատ լավ։